Facebook-ում բլոգերները լուր տարածեցին, որ Աբովյան փողոցի շինություններից մեկը քանդվում է։ Հետո կարդացի օգտատեր Վարդուհու Facebook-յան անկեղծ գրառումն Աբովյան փողոցի մասին և ցանկացա անպայման հանդիպել նրան, լսել այն պատմությունները, որոնք արդեն մեր քաղաքի անցյալն են։ Ես իմ հարազատ փողոցն է, այն դալանը, իմ բակն է, ես տեղ այսօր արդեն 8600-րդ օրն է, որ ես ապրում եմ այս բակում։ Աբովյան փողոցով մեր զբոսանքը սկսեցինք Վարդուհու բակից։ Մանկության վառ պատկերը կորցնելու մտավախությամբ ու դրանք պահպանելու աննկարագրելի ցանկությամբ լի էին նրա բոլոր պատմությունները։ Հիշում եմ նաև մանգոյի դիմացը գտնվող մարոժնիանոցը։ Հիշում եմ, որ երկաթից էին աթոռները, սիրուն սենց գլորներով, հիշում եմ, որ ամաններն էին երկաթից ու ամենահամով շոկոլադե պաղպաղակն էին տալիս, պապաս միշտ բերում էր մեզ ընդեղ, բայց հիմա ցավոք իմ ամենաչսիրած բաներ կառույցներից, ես իրան բուտկա բուտիկ եմ ասում, բուտկա բուտիկներից մեկն է, որը սենց ես երազում եմ, որ մի օր ես ձարնեմ ու ինքը վերանա, մանկությունս միշտ տեղ անցե ու սենց որ քայլում եմ դեպի հրապարակ, սենց հիշողություններ տարբեր վայրերի հետ կապված, տարբեր շինությունների տեղերի հետ կապված, սենց վերհիշում եմ։ Այ հենց նույն տեղում ատրակցիոններ, որտեղ ուրեմն ես կրուպսկայի դպրոցում էի սովորում ու մեզ գումար էին տալիս, 200 դրամ, ոչ շատ, որ մենք ուլկի-մուլկի առնենք, ես չէի առնում, նույն իմ դասարանի երեխեքով գալիս ենք ստեղ այդ 200 դրամը կամ 100 դրամը ծախսելու։ Ընթացքում նկատեցի, որ ամենաշատն արտասանում է հիշողություն բառը, քանի որ Վարդուհու քաղաքն արդեն միայն նրա հիշողություններում է։ Այս տեղ կա այս ծնցաբլիցով կամ որ սենց ֆասադային մոխրագույն, այդ դասղեկի շենքի, նախկին շենքի ֆասադային հատվածն է։ Երևի դու եք հիշես, ինք սենց մոխրագույն սիրուն, սենց մի տեսակ միստիկ շենք էր, ու ես հիշում եմ, որ գալիս էինք դասարանի երեխեքով դասղեկի տուն, հեռադիտակով նայում ենք այնտեղ մոթել կա, որի անունը հոթել է, արքայա, չգիտեմ ինչա, թագավոր, թագ, թագա, այն նայում ենք այս դասղեկի տնից, ուղիղ այդ մոթերը ինչա կատարվում, ու մի անգամ է մեզ բռնացրեցին, որ մենք նայում ենք, եկան դասղեկին ասցին, մի թողեք ձեր երեխաներին նայեք, ոչ ոք հետաքրքիր է, հիմա սենց քայլում եմ ու տեսնում եմ այս կիսավարդագույն, կիսասպիտակ ու կիսածիրանագույն շենքի վրա, որ դրած դասղեկից նախին շենքի ֆասադային հատվածը մի տեսակ հուզվում եմ, որովհետև ինքն էնց սիրուն ու ոչ մի բանին ու ոչ մի տարածքին չխանգարող շենք է իր համար փոքրիկ։ Քանդելուց հետո տվեցին այնքան չնչին գումար, որ ինքը կարողացավ 9-րդ մասիվում մի հատ փոքրիկ բնակարան գնել, ու ես հիշում եմ, որ դասղեկս ոչ թե տան համար է, այսինքն վայրի համար կամ որ իր սեփականությունը դրա համար էր ավելի շատ նեղում, այլ նրա համար, որ ինքը ասում է, ես այնքան հիշողություններ ունեմ կապված այս տնի հետ, այնքան եմ սիրում այս տունը, որ ինքը հենց դրանից էր հիմնականում վատ լինում։ Քանդվող շինության մի հատվածում, որի մասին գրում էին Facebook-ում, Էդեն սրճարանն է, որի աշխատակիցները նոյեմբերի 23-ին կազմակերպելու են հրաժեշտի երեկո։ Հենց Էդենը քանդելու մասին լուրը դարձավ Վարդուհու Facebook-յան գրառման, մեր հանդիպման և այստեղ գալու պատճառը։Հիշում եմ ստեղ, պուտի ժամանակ ընդհանրապես ես ռոլիկ էի քշում ու տենց ռոլեր ընկերներով, մենք որ տենց շատ փող էր մեր մոտ լինում, այդ օր տենց ստացվում էր, մենք գալիս ենք այն պայմանը ստեղ, այս նախկինում, կար տենց ֆրանսիական կամ չգիտեմ ինչական տենց կանաչ բաներով հոտդոգանոց էր ստեղ, դեպ ստեղ ես ամեն ինչն այն մանկության անցա, այսինքն տենց չէր որ մենակ հոտդոգն ենք սիրում, տենց էր որ տենց իմ առաջին սիրո հետ ենք ստեղ գալի, հոտդոգ էր ինքը ինձ հյուրասիրում, ու ամեն ինչ շատ ջերմ հիշողություն ու հիշողություններ ունեմ ստեղի հետ կապված, ու մի տեսակ չեմ ուզում, որ այդ հիշողությունները, ոնց որ քիչ առաջ ստացվի քեզ ասի, որ հիշողություններս վերանում են, օրինակ այդ հուսային փողոցը հետ կապված, չեմ ուզում, որ այսը վերանում։ Իմ ամենասիրած երգիչներից մեկը Թոմ Ուեյթսը ասել է, որ ինքը շատ ացրում, երբ որ հիշողությունները ժամանակի ընթացքում ձևափոխվում են, այլ ես էլ եմ ուզում, որ իմ հիշողությունները ժամանակի ընթացքում ձևափոխվեն, այլ ոչ թե իսպառ վերանան, ոնց որ հիմա մանրից վերանում է։